Ասում ենք մեր քաղաքը 60 տարեկան է, 70 տարեկան է։ Ասում ենք ու հիմք ընդունում խորհրդային Հայաստանի կառավարության մի որոշում, որով Ալավերդին դասվել է հանրապետական նշանակության քաղաքների շարքը։ Բայց պատմությունն ավելի հին պիտի լինի գոնի այնքան, որքան մեր գլխավոր զբաղմունքի պատմությունը։ Դեպետ սերը մեր փոքր հայրենիքի նկատմամբ չենք պայմանավորում նրա տարիքով։ Բայց եվ այնպես… Այն, որ Լոռին և մասնավորապես Ալավերդին իր շրջակայքով պղնձագործության հնագույն ուրաներից է, հավատացեք, դա մեր հնարածը չէ։ Ապացուցված է հնագիտական հայտնագործություններով, տարածաշրջանում բացված պղնձաձուլության հնագույն հետքերով, մի խոսքով առարաների մնացորդներ և հալոցկային խարամ են հայտնաբերել։ Բանը հասավ նրան, որ այստեղ որպես երկրաբան ժամանած ֆրանսիացի Ժակ դե Մուրգանը այնքան հրապուրվեց հնագիտությամբ, որ մոռացավ հանքեր հայտնաբերելու իր հիմնական առաջադրանքը և սկսեց վաղ բրոնզեդարյան դամբարաններ հայտնաբերել, որոնք ոչ ավել ոչ պակաս 4000 տարվա պատմություն ունեին։ Հայտնաբերեց, ուսումնասիրեց գտնված պղնձի տարբեր համաձուլվածքները, կասկածներ ունեցավ, այլ տեղեր որոնումներ կատարեց, համեմատեց և մեզ համար օգտաշա հայտարարություն արեց։ Պղնձաձուլության հայրենիքը Չինաստանը չէ, ինչպես նախկինում ենթադրվում էր։ Հետագայում, երբ որ Մորգանը պեղումներ կատարեց միջագետքում տարբեր տեղերում, նա եկավ այն համոզման, որ մետաղնշակության իսկական հայրենիքը հայկական լեռնաշխարհն է։ Եվ այն էլ մեծամասամբ մատնանշեց այդ տարածքը, որտեղ ինքը պեղումներ կատար, հատկապես լալվարի փեշեր։ Դա Ժակ դե Մուրգանն է ասել։ Նա պեղումներ կատարեց լալվարի փեշերին, միջին արևելքում հայտնաբերեց պարսկական ու ասորական հնագույն մայրաքաղաքները, Համուրապի օրենքների արձանագրությունները։ Ժամանակ գտավ ու գրեց աշխատություն հայ ժողովրդի մասին։ Նա աշխարհահռչակ հնագետ գիտնական դարձավ։ Ժակ դե Մուրգանի սկսած գործը շարունակեցին արդեն հայ ու խորհրդային գիտնականները, որոնք հայտարարեցին, թե հայրենի քաղաքի շրջակայքում պղնձահանքեր մշակվել են նաև մեր թվարկությունից առաջ 5-րդ դարում։ Այդ մասին էլ Քսենոֆոնն է ասել իր Անաբասիսում։ Այդ ժամանակներից 500 տարի անց առաջին դարում Արտաշես առաջին հալաների հետ պատերազմելուց առաջ գալիս է հռչակավոր այս պղնձաշխարհ։ Պղնձահալուցկի վարպետներից մեկը մեծ ճարպկությամբ դեռ շիկացած պղնձից մի մատանի է պատրաստում արքայի համար։ Արտաշես առաջինը անվարձահատուց չի մնում և հիանալով վարպետի վարպետությամբ նրան է նվիրում իր ոսկյա ակնակուր մատանին։ Սա արդեն մենք ենք ասում, ժողովրդական ավանդապատում է, որ մեզ է հասել Պեռնեբերան պատմելով։